մեծ հույսեր ենք կապել ներկա ընտրությունների հետ եւ նախորդ ընտրությունների ժամանակ էլ մեր ձայնը տալով Ֆենզել Մկոյանին երբեք չենք դժգոհել նրա վարած քաղաքական կորզնությունից եւ հույսում ունեմ որ այս տարի էլ նոր ընտրությունների շրջանակներում այդ ծրագրում ընդդրված պատգամավորը համապատասխան տեխնազույի եւ մենք մեր ձայնը անշուշտ կտանք նրան ու վստահում ենք որ մեր երկիրը ապահով ձեռքերում կլինի